Որը պահանջվում է էպիլեպսիա հասկելու համար ամբողջ տեսակի էպիլեպսիան է կա, եթե չեմ սխալվում մոտ 80 եւ ամեն մի տեսակի համար պահանջում է իր սխեման, բուժման եւ իր ծրագիրը եւ իր ժամանակակից թանկարժեք դեղամիջոցները, որոնք մենք դիպած ենք դիմում այդ բարեգործական միջոցներով։ Իհարկե, իսկ ոնց բերենք, եթե ընտանիքների 80% անապահով ընտանիքներն են եւ իրենք չեն կարողանում $300-400 ամսական տրամադրել իրենց երեխայի բուժմանը։ Բացի այդ, դրանք գրանցված դեղորայք չեն հանրապետությունում։ Այո։ Իսկ դեղամիջոցներ, որոնք գրանցված են, սակայն չի տրամադրվում պետության կողմից, եւ կան դեղամիջոցներ, որ օրինակ տվյալ հիվանդության դեպքում մենք գիտենք, որ հենց այդ դեղորայքը ավելի լավ է օգնում քան մյուսները, բայց այդ դեղորայքը չի գրանցված Հայաստանի Հանրապետությունում։ Դա էլ է խնդիր։ Եվ դա էլ է խնդիր։ Դիմել եք, ինչ են պատասխանել։ Մենք իհարկե մի քանի անգամ դիմել ենք նախարարությանը նամակներով, նախկինում որպեսզի ընդունվի այդ դեղամիջոցները արդեն մեր պետության կողմից գրանցվեն, սակայն դեռևս բավարարում չեն ստացել այդ նամակներին, իսկ հիվանդները ստիպված են լինում նման դեպքերում դիմել իրենց արտասահմանում բնակվող բարեկամներին եւ այլն։ Իսկ ինչ են պատճառաբանում, որ չեն թույլատրում դեղը գրանցելը։ Ես դժվարանամ բոլոր այդ պատճառները ձեզ թվարկեմ, որովհետև նամակների տեսքով գալիս է այդ բոլոր պատճառաբանությունը։ Հիմնական պատճառաբանությունը ո՞րն է։ Ինձ թվում է պետք է հարց ուղղել մի առողջապահության նախարարությանը։ Բայց ձեզ են պատասխանել, չեն նամակով։ Դուք պատասխանել ընդհանրապես, եթե կարդաք, դուք կհասկանաք, որ ոչինչ չեք հասկանում։